Զոնք հայտնի զարախաղն արդեն հասանելի է միայն Vivaro.am կայքում։ Vivaro։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, միջազգային եւ անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի անունից թույլ տվեք այսօրվա մեր քննարկման բոլոր մասնակիցներին առանձնահատուկ ողջունել։ Մենք շատ ուրախ ենք, որ այսօր մեր ինստիտուտում հյուրընկալում ենք մեր հայրենակցուհուն, ով գրող, հրապարակախոս է եւ ինչպես մի փոքր առաջ բարձեցինք, ուրեմն հետաքրքրությունների շրջանակներում բանկային գործն են ու մասնագիտական ընտանիքը, Արցախը եւ իհարկե քաղաքը, որտեղ նա բնակվում է Միացյալ Նահանգներում, Մեն նահանգում եւ նաեւ քաղաքի ավագանու անդամ է։ Մեր հյուրն է այսօրվա մեր բանախոսներ լինելու Միացյալ Նահանգներից այսօրին Հայաստանում գտնվող Աննա Աստվածատուրյան Թերքոթը, ով Միացյալ Նահանգներում բացի իմ նշած պրոֆեսիոնալ մասնագիտական պարտականությունները եւ աշխատանքը կատարելը, չափազանց մեծ աշխատանք է կատարում նաեւ Արցախի հարցի եւ Արցախյան հակամարտության ողբերգական դրվագների միջազգայնացման գործում եւ ես շատ բան չգիտեմ այդ գործունեության մասին եւ հուսով ենք մենք այսօր կլսենք Արցախյան հակամարտության շատ հետաքրքիր ասպեկտի մասին, որը ոչ պակաս կարեւոր է, քան բանակցային ներկայիս գործընթացը, որը փորձում ենք հասկանալ եւ ինչու եմ սա շեշտում եւ ինչու մենք որոշեցինք պարոն Մեհրաբյանի հետ միասին հրավիրել Տիկին Աննա Թերքոթին մեր ինստիտուտ, որովհետև ներկայիս շրջափուլում տակավին անհայտ է ոչ միայն այդ բանակցային գործընթացի մանրամասները, այլ նաև ինքնին արդյոք բոլոր պարամետրերը առկա են ակնկալելու համար կարգավորման բնականոն գործընթաց, հատկապես Ադրբեջանում վերջին տասնամյակներում սաստկացած հայկականության խորապատկերին եւ քանի որ մենք ապրում ենք մի տարածաշրջանում, որտեղ գոնե նաեւ մեզ համար, մեր հանրույթի համար հիստորիցիզմը շատ կարևոր դեր է խաղում մեր պատմական հիշողությունը, երևի թե այսօր հետաքրքիր կլինի լսել այդ ցավի հիշողության եւ հիշողության ցավի մասին հենց հեղինակից։ Ես շնորհակալ եմ նաեւ, որ այսօր մեզ միացել են այս խնդրով վերջին տասնամյակներում Հայաստանում չափազանց տեսանելիորեն զբաղված այլ գործիչներ նույնպես մասնագետներ իդեմս Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների առաջին պաշտպան Լարիսա Ալավերդյանի եւ Մարինա Խաչատրյանի, որոնք տարիներ շարունակ ներողություն Մարինա Գրիգորյանի, ներողություն եմ հայցում, ովքեր վերջին տասնամյակներում կրկին եւ մեր հանրության եւ նաեւ միջազգային հանրության սեղանին են դրել շատ արժեքավոր ուրեմն վավերագրություններ թե Խոջալույի, թե ուրեմն Սումգայիթի, թե Բաքվի եւ մնացած դեպքերի առնչությամբ պայքարելով եւ ադրբեջանական կեղծիքի եւ նաեւ ճշմարտության բարձրաձայնման առումով։ Եվ այստեղ է, որ երևի թե մի քանի հարցադրումներով սկսենք քննարկումը, խոսքը փոխանցելով մեր բանախոսին, որքանով է այդ ցավի հիշողությունը այսօր ներկա, որքանով ենք մենք որքանով է այն ազդում ընդհանուր առմամբ բանակցությունների վրա, ինչպես եք դուք հետևում բանակցություններին դրսից, ինչպես եք վերաբերվում ձեր ներկայիս այս գործընթացին, հավատում եք դրա լավատեսական ընթացքին եւ ընդհանուր առմամբ ինչը դուք որպես մասնագետ, որը ուսումնասիրում է հակամարտության այդ ասպեկտը, ինչը պիտի մեր ուշադրության կենտրոնում լինի եւ իշխանությունների մակարդակով եւ նաեւ փորձագիտական հանրության մակարդակով, ինչը պետք է մենք վերահսկենք, արդյոք
մենք թույլ տանք նախորդ գործելավոճը Ադրբեջանի իշխանությունների, որոնք մի կողմից ցույց էին տալիս, թե բանակցում են, բայց մյուս կողմից հասկացնում էին հակահայկական ատելությունը եւ ռոպագանդան սեփական երկրում։ Որպեսզի ես երկար ժամանակ չխլեմ, մեր բանախոսները հետագայում մեր բանախոսը իր խոսքը ավարտելուց հետո իհարկե կպատասխանի նաեւ հարց ու պատասխանի, շնորհակալություն նաեւ մեր ժողովրդավարության դպրոցի շրջանավարտներին միանալու համար այսօր մեր քննարկմանը եւ շնորհակալություն առաջին լրատվական գործակալությանը մեր այս քննարկումը ավելի լայն հանրության սեփականությունը դարձնելու համար։ Շնորհակալություն տիկին Աննա, որ այս բազմազբաղ օրերին եւ գրեթե թռիչքից առաջ համաձայնեցիք նաեւ հանդիպում ունենալ մեր ինստիտուտում։ Ես գիտեմ, որ այս օրերին դուք նաեւ այլ տեղերում հանդես եք եկել դասախոսություններում, այսօր մեր ցանկությունն է մի փոքր ավելի փորձագիտական տեսանկյունից նայել խնդիրներին նկատի ունենալով այսօր մեզ միացած փորձագիտական եւ երիտասարդ փորձագիտական շերտին։ Խնդրեմ, խոսքը ձերն է։ Ես մի բան եմ ուզում զգուշացնել, տիկին Թերքոթի մոտ բնականաբար բանավոր խոսքի առումով օտար լեզուն է լինելու, մենք կփորձենք նաեւ հասանելի դարձնել խոսքը, խնդրեմ տիկին Թերքոթ Thank you very much to everyone present here for being present. Շնորհակալություն բոլորին, ովքեր այսօր այստեղ են։ I obviously am not a professional expert, but perhaps an expert by experience. Ես թերևս ինձ չեմ անվանի պրոֆեսիոնալ էքսպերտ, բայց ինձ կհամարեմ փորձառությամբ էքսպերտ։ As many of you already know, I'm a Baku refugee, and I came to United States at the age of 11 as a refugee from Azerbaijan. Հավանաբար ձեզանից շատերը տեղյակ են, որ ես Բաքվից փախստական եմ եւ ուրեմն հայտնի դեպքերի արդյունքում գաղթել 14 տարեկանում գաղթել եմ Միացյալ Նահանգներ։ And for 22 years, as many of you know, I have been busy building my life and becoming a productive member of American society by going to university and finishing law school. Եվ այդ 20 տարիների ընթացքում ես զբաղված եմ եղել իմ մասնագիտական աճով, գնալով համալսարան եւ նաեւ law school is юридический. Ավարտելով ուրեմն իրավաբանական ֆակուլտետը The memories of both Baku and living as refugees in Armenia were too difficult, and for the first 22 years I did not come to visit Armenia from the United States. Հիշողությունը Բաքվի փախստական լինելու չափազանց ծանր եղի, ես պիտի խնդրեմ մեր թարգմանիչը միանալ, որովհետև ես այդպես մեծ փորձառություն չունեմ, ուսին է պիտի խնդրեմ Գեորգ ջան, Ռուբեն ջան։ Live խնդիրն է, որ լսանն էլ մեզ հասկանա։ No, it's fine. Բայց Ռուբեն ջան, մի փոքր ենք այս կողմ։ Լավ, okay. Խնդրեմ։ So since the birth of my daughter, my second child, I have been driven. Perhaps I saw myself in my daughter when she was born that the children of Artsakh are still really threatened with annihilation. And as a mother and as an Armenian woman, I felt compelled to publish the diaries I had as a child, both in Baku and in Yerevan. After Which one? After the birth of your daughter. Sentence is a little bit short. Oh, okay, sorry. After the birth of my daughter, I felt compelled to publish the diaries I had as a child. Հրապարակելու այն օրագիրը, որը ես պահել եմ որպես Բաքվից փախստական։
And since then, I have been extremely active. I've spoken all over the world and have been invited by both, Armenian and non-Armenian communities, refugee communities, organizations that deal with refugee issues and peace and reconciliation issues. Այդ պահից ի վեր հրավիրված եմ եղել բազմաթիվ միջոցառումների լուսաբանելու այդ ամենը, խոսելու իրադարձություններից. What my goal is ultimately is not just highlighting the past of what happened in Baku and Sumgayit and Kirovabad. Իմ նպատակն է ոչ թե նշելու թե ինչ է եղել անցյալում Բաքվում եւ Կիրովաբադում. But my main focus is really highlighting how the past really shapes the future. And I'm hoping to, with my work, highlight the struggle of Artsakh. Բայց ավելի շատ կենտրոնացած եմ ներկայացնելու թե ինչպես է անցյալը ձևավորում ներկան. If there are any projects that I work on that are apolitical and humanitarian, I always tie it to Artsakh or to Baku atrocities. Որևէ ծրագրի վրա աշխատելիս ավելի շատ կենտրոնացած եմ եղել Արցախի հարցերի վրա. For example, this year is this coming year will be the 30th anniversary of Baku pogroms. Այս տարի լրանում է Բաքվի ջարդերի 30-րդ տարելիցը. So instead of building another monument to our loss, I've gathered Armenian and non-Armenians to plant a forest in Kalin region of Armenia. Եվ հերթական հուշարձանը կառուցելու փոխարեն նպատակում է անդառ կառուցել Թալինի շրջանում. We had about 50 donors. 50% of the donors were non-Armenian. Ունենք ավելի քան 50 ոչ հայ դոնորներ. 50% դոնորների ոչ հայեր են. Մեծ 50% ոչ հայեր են. And in this way, in these small but important commemorative projects, we are educating non-Armenians about both the past and also the Artsakh future. Եվ այս փոքր նախագծով նպատակ ունենք ցույց տալու ոչ հայ ազգությամբ ոչ հայ ներկայացուցիչներին խոսելու անցյալից եւ կառուցելու ներկայ. Եվ Արցախի ապագայի մասին. At the same time, in my private life, when I have an opportunity to visit other states other than mine, I lobby for the Artsakh recognition, and the last one I was working on was in Texas, and we're hoping to we have a sponsor, and we're hoping to have a resolution in Texas at some point. Եվ որևէ այլ նահանգ այցելելիս պարտադիր բարձրացնում Արցախի ճանաչման հարցը, վերջերս եղել եմ Տեխաս նահանգում եւ մոտ ապագայում հեռանկարներ կան ճանաչելու. My state of Maine was the third state to recognize it. My husband and I worked on this resolution, and since then we have 8 states that recognize Artsakh. Ամեն նահանգը եղել է երրորդը, որը ճանաչել է Արցախի. Was the first or third? Third. Երրորդը. This activity is not, obviously it doesn't solve a conflict, but it boosts the portfolio of Artsakh, like-minded people supporting Artsakh and its fight for independence. Սա իրականում շատ մեծ դեր չի խաղում, բայց ընդհանուր նախապատրաստում հետագա գործողությունների համար. So while my advocacy works, I work very closely with Artsakh ministry and the government of Artsakh and also Armenian government on these projects, but at the same time it's really a personal drive for me. Շատ սերտ համագործակցություն եմ Արցախի նախարարությունների եւ կառավարության հետ, Նաև Հայաստանի կառավարության հետ, բայց նաև անձնական նպատակ եմ հետապնդում. And perhaps that's why it's effective. Ազնական մողում ունեն. Perhaps that's why it's effective is the fact that this is not my job. This is not. I don't work for any organization. Սա իմ աշխատանքը չէ, ես որևէ կազմակերպության համար չեմ աշխատում. And so I find that
having a diplomat or a politician speak on these issues is not as effective as having a witness. So I'm trying to get more Baku Armenians to write and to speak. It has been a difficult battle, and sometimes I do feel alone, especially in the United States. Շատ դեպքերում Միացյալ Նահանգներում ինձ միայնակ եմ զգում այս հարցում, երբ փորձում եմ այս հարցը բարձրացնել հատկապես Բաքվում, ավելի շատ խոսելու եւ ճանաչել հասնելու համար. And for many it is a fear, fear of being public, fear of Azerbaijani attention on them, and it's a real fear and it's a real threat. Շատ դեպքերում նկատում եմ վախ Ադրբեջանի կողմից. Ադրբեջանից եկող վախ եմ նկատում. So while my advocacy works, I'm doing it. If it stops working, I'll change my strategy. But so far, I feel like I have engaged enough people to support me and to continue. Բավականին շատ մարդկանց եմ ներառել այս գործը շարունակելու համար. Եթե տեսնեմ անհրաժեշտ է կփոխեմ իմ ռազմավարությունը. So the visit this May was a little different from last year when I visited. There was a different feeling in a post-revolution, and so what I'm observing is a change in a year. Այս տարվա այցը մի փոքր տարբերվում էր հեղափոխական զարգացումների հետ կապված. Անցած տարվա այցելությունից. There's a concern from internally here in Armenia by Artsakh advocates and in diaspora that there is a change and perhaps a confusion as to what the path to resolution is from the current administration. Can you repeat? Okay, yes. So this trip, I feel like there's a real confusion about what this administration, this new government, is going to do for Artsakh resolution. Այս այցելության ընթացքում ես զգացի, որ կա ինչ-որ խառնաշփոթ, թե ինչ է պատրաստվում այս վարչակարգը անել Ղարաբաղյան կարգավորման հետ կապված, նախորդ նախադասության մեջ էլ նշեց, որ նման խառնաշփոթ եւ չհասկացվածություն կա նաեւ Արցախում. What I've observed are slight tinges of pacifism that, peace is really easily obtainable, we just have to get there. And that's concerning because that's really not the reality of what's on the border. Կա մի փոքր կա էական տեղաշարժ դեպի խաղաղասիրություն, պացիֆիզմ, որը մյուս կողմից թվում է վտանգավոր է թվում այն առումով, որ այն այդպես հեշտ հասանելի չէ, ինչքան մտածում են. I have visited the first line, the post, twice in the last year. Երկու անգամ ես անցած տարի այցելեցի առաջնագից. And there's real war. So this is not a frozen conflict. It isn't just a matter of talking through the conflict. Եվ այնտեղ պատերազմ է, ռեալ պատերազմ է, դա ուրեմն սառեցված հակամարտություն չէ. So I feel like talking is really not working. Ես կարծում եմ, որ ուղղակի խոսելը հակամարտության կարգավորման մասին օգտակար չէ, չի օգնում. So I think, from my perspective, I will be approaching human rights organizations to actually visit Artsakh. Իմ դիտանկյունից ես փորձելու եմ հասնել նրան, որ մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությունները այցելեն Արցախ. At this point, the large human rights organizations tell both Artsakh and Armenia that they will not visit Artsakh unless there's a major massacre. Sorry? So the large international human rights organizations have been telling both Artsakh and Armenia that they will not set foot in Artsakh unless there's a major massacre. Մեծագույն մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությունները եւ Հայաստանի եւ Արցախին ասում էին, որ նրանք չեն այցելում Արցախ մինչև մեծ ոճրագործություն չլինի.
So it's really concerning to me, and that would be my next step in my work. Եվ դա իսկապես ինձ անհանգստացնում է եւ դա իմ հետագա աշխատանքն է լինելու Because we really first can't get to what happened in Sumgayit and Kiribati to get any attention. That is not something we want to wait for. Եվ մեր հիմնական նպատակներն իմ հիմնական նպատակները լինելու Սումգայիթում եւ Բաքվում տեղի ունեցած ներկայացնելը որ ասելով որ մենք չպետք է սպասենք որ դա կրկին տեղի ունենա The lack of access to medical care, education, travel, those are all human rights issues that are being infringed upon the people of Artsakh. It's not necessarily just a massacre that needs to get their attention, and so I will be highlighting that. I will be directly speaking with my contacts at these organizations. Եվ միջազգային այդ կազմակերպությունները, որոնց հետ ես պատրաստվում եմ աշխատել, իմ մասերիկն է լինելու այն, որ ամենևին կարիքը չկա, որ դուք սպասեք նման մեծագույն վճռագործությունների տեղի ունենալուն, որովհետև Արցախի ժողովրդի բնակիչների զրկված լինել առողջապահական, ազատ տեղաշարժի, ուրեմն ելումուտի եւ այլ հիմնարար իրավունքներից ինքնին զանգվածային խախտում է But just to close, I guess, what gives me hope is the fact that the diaspora is much more engaged in the new Armenia and Artsakh, that the tourism is increasing, people are visiting Artsakh more, and I feel like that is positive. Եվ ինձ հուսադրում է առնվազն երկու հանգամանք, մեկը որ հայկական սփյուռքը այժմ ներգրավված է ավելի շատ է ներգրավված Հայաստանի ուրեմն զարգացման ու այլ հարցերում եւ երկրորդը որ նկատեցի որ Արցախում զբոսաշրջությունը աճում է եւ ավելի ու ավելի շատ մարդիկ են այցելում Արցախ So this is not a scholarly lecture, but I hope that this was enough information. And if you have any questions, Ես չեմ համարում որ սա որևէ դասախոսություն է, որ ես պետք է կարդամ, այսքանից հետո ուրախ կլինեմ պատասխանելու հարցերին թեմայի հետ կապված։ Thank you. Շնորհակալություն ձեզ Տիկին Թերքոտ։ Երևի թե առաջի հարցը հենց ես տամ։ Դուք խոսեցիք նրա մասին, որ միջազգային կազմակերպությունում կարծեք թե ակամայից մոռացության են մատնվել անցյալում կատարվածը եւ նրանք այսպես ասած Արցախով ավելի շատ չզբաղվելու կամ Արցախ չայցելելու հիմնավորում բերում են նա, որ իրենք որպես կանոն ճգնաժամերի դեպքում են արձագանքում Եվ այդ դեպքում պիտի խնդրեմ ինչ խորհուրդ կտաք բացի ձեր անձնական անելիքները, որոնց մասին դուք խոսեցիք եւ ասացիք, ինչ ստրատեգիա կառաջարկեք կամ ինչ եք առաջարկել Արցախի եւ Հայաստանի ղեկավարություններին As you mentioned that the leading international organizations dealing with human rights, they justify that they are not dealing with those conflicts because there is no crisis, there is no mass crime, and obviously you are going to attract their attention more on that. What is your strategy? What is your policy recommendation for Artsakh government, for Armenian government? What you suggested there in Stepanakert, in Artsakh, and here in Yerevan? In my meetings in Artsakh specifically, I have talked to the President, the Minister of Foreign Affairs, and also the Speaker, Ashok Bulyan. Արցախում իմ հանդիպումների ընթացքում ես խոսել եմ Հանրապետության նախագահ, Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի, արտգործնախարարի եւ նաեւ ազգային ժողովի խոսնակի հետ. I suggested having a conference timed to the 30th anniversary of Baku Pagos, but not necessarily, specifically on this issue, but as on the issue of Sumgayit to present. Ես առաջարկել եմ հենց Բաքվի ջարդերի 30-ամյակի Սումգայիթի ջարդերի 30-ամյակի
տարելիցի կապակցությամբ կազմակերպել մեծ խորհրդաժողով, պարտադիր չէ զուտ ուղղակի այդ թեմայի վերաբերյալ, պարզապես կապելով Սումգայիթից մինչև ներկան։ And not specifically just a conference of things we already know as a people, but attracting international organizations and scholars and having publications come out from that meeting. Եվ ոչ ամենևին այնպիսի կոնֆերանս, որտեղ բոլորս ամեն ինչ գիտենք, այլ ավելի շատ միտված ներգրավվելու միջազգային կառույցներին եւ նաեւ ունենալու հրատարակություն այդ կոնֆերանսի սիմպոզիումի արդյունքում եւ որը հասանելի կլինի դրսին։ In my discussions with the Ministry of Foreign Affairs of Armenia, that has also been thought of as a positive thing. Հայաստանի արտգործնախարարությունում հանդիպների ընթացքում դա նույնպես դրական գնահատվեց։ But I think it's just we need to figure out the logistics of what's the most effective and what's the most doable. Time it to the right time and at the same time make it as symbolic. Սակայն շատ կարևոր է, որ կազմակերպական հարցերը որոշելիս ընտրվի եւ ճիշտ ժամանակը մեծագույն ուշադրություն գրավելու առումով եւ նաեւ մնացած հարցեր։ Armenia hosts եւ դա նաեւ լինի շատ խորհրդանշական։ Armenia hosts a thing called Global Forum for the Prevention of Genocide. Հայաստան անցկացրեց ցեղասպանությունների կանխարգելման գլոբալ ֆորումը։ I think it would be a great idea to have a half-a-day session on that, but that would be, this conference happens every 2 years. Եվ այդ կոնֆերանսը տեղի ունենում 2 տարին մեկ բարբերականությամբ եւ լավ կլինի որպեսի մեկ օրվա նիստը նվիրված լինի հենց դրան։ So we're just, it's just brainstorming what the right forum is and how we want to deliver that message. But I think the point I want to make is we can't just keep talking to ourselves, to each other. We have to have friends that help us. Եվ այս առումով իհարկե Հայաստանը ինքը պետք է որոշի դրա լավագույնս կազմակերպման ձևը, բայց նաև չարելով այնպես, որ մենք ինքներս մեզ հետ խոսենք, այլ ավելի շատ դրսից մարդիկ ներգրավենք։ What I've observed in just about every project I've worked on, Armenians have a tendency, I think it's a survival mechanism, to push others out and just work isolated and insulated environment. Եվ ես որ աշխատել եմ հայերի վերաբերյալ բազում պրոյեկտներում, մի տեսակ տպավորություն ունեմ, որ շատ հաճախ մենք դրա իրականացման ընթացքում դուրս ենք մղում ուրիշներին ու մենք ինքներս դառնում ենք մեկուսացված ինքներս մեզ հետ։ And Azerbaijan is excellent at the opposite. Իսկ Ադրբեջանը արտակարգ է հենց հակառակ իմաստով։ So I think the next 30 years we need to be a little more strategic about how we engage in our projects and make friends as we do it. Եվ հաջորդ տարվա դարների ստրատեգիայում մենք պետք է ավելի արդյունավետ լինենք ներգրավելու ուրիշներին։ Տիկին Լարիսա եւ Մարինա լրացուցան։ Հարց ելույթ մեկնաբանություն, մտքերի փոխանակություն։ Yes, concerning yes. So what are you offering the client against humanity as far as Yes. Could you please explain this? For framing that programs as հարցը ուղղված է նրան, որ տիկին Աննա դուք որպես կանոն դեմ եք, որպեսի Սումգայիթում Բաքվում տեղի ունեցած ջարդերը անվանվեն ցեղասպանություն, որոնք են ձեր փաստարկները եւ ինչ եք առաջարկում դա ուղղակի անվանել մարդկության դեմ հանցագործություն կամ որևէ այլ բան։ As a lawyer and as someone who's worked for the International Criminal Court, the definition of genocide as framed in the Rome Statute of the International Criminal Court is really the reason why. Հիմնական պատճառը թե ինչու եմ ես դեմ որ այդ բառը օգտագործվի գտնվում է Հռոմի ուրեմն դեկլարացիայում
ստատուտում եւ ցեղասպանության սահմանումն է այդ հաստատում, ես սա որպես իրավաբան եմ ասում։ Crime against humanity, it does not mean that it is less serious. It's just a different type of crime. Մարդկության, եթե ես անվանում եմ դա մարդկության դեմ գործված ոչի հանցագործություն, դա չի նշանակում թե այն ավելի թույլ ուրեմն հանցանք է, քան ինքնին ցեղասպանություն։ Դա պարզապես հանցագործության այդ տեսակ է։ And they're treated as equal, the four crimes that the Rome Statute has jurisdiction over. So I feel like this is not about the number of dead. This is not about the manner of death. This is the intent of the perpetrator. Եվ այդ առումով դա ոչ այնքան հանցագործության զոհերի քանակի, հանցագործության իրականացման եղանակի մասին է, որքան հանցագործությունը իրականացնողի մտադրությունների մասին եւ այս առումով կարծեք թե իրավական կարգավորումներն էլ ավարտ ունեն։ Any other questions? Երեխեք ջան, ազատ զգացեք հարցեր տալու։ Դուք ինչ եք մտածում։ Արաքս։ Anna, yes, the second question, if I may. You said that your feeling is that there is some fear from Azerbaijan for those who might be engaged with that activity, yes. Advocacy for Artsakh. Can you elaborate a little bit more? Հարցը վերաբերում է նրան, որ ինքը ասաց, որ այնտեղ ովքեր որ կարող են ընդդրանք զբաղվել Արցախի շահերի ներկայացմամբ, ինքը տպավորություն ունի, որ ադրբեջանական վախ կա, ադրբեջանից վախ կա։ Ես խնդրեցի բացատրել, թե ինչ ձևով են նրանք ազդում կոնկրետ։ The Baku refugees that live in the United States have obviously suffered, if not physical, mental and emotional anguish by the events of pogroms. Միացյալ Նահանգներում ապրող Բաքվի փախստականները հոգեբանական եւ այլ ծանր ուրեմն տարապանքներ են կրել այդ իրադարձությունների արդյունքում։ There is a sense that they are somehow obliged to speak on the events, and it's their fault that it's not a well-known fact. Եվ որը միջոցառումների ժամանակ իհարկե նրանք ստիպված են խոսել դրա մասին եւ մի տեսակ ունենալով զգացողություն, որ այդ իրադարձությունները մոռացված են։ And my response to that is always, did you expect genocide survivors to speak about what happened to them? Եվ իմ պատասխանն է այդ մարդկանց, որ դուք պարտավոր եք խոսել նրա մասին, ինչպես ցեղասպանության ուրեմն ցեղասպանությունից մազապուրսներն են խոսում կամ պարտավորված խոսել այդ դեպքերի մասին։ And it was the second generation, it was their children that brought, especially in the United States, the issue of genocide to the forefront of our advocacy. Եվ երկրորդ սերնդի այդ փախստականների երկրորդ սերունդն էր, որ այս բռնությունների եւ մնացածի մասին ուրեմն քննարկումը զրույցը բերեց ուշադրության առանցք։ So just because I do it doesn't mean that that's a norm. I find myself, perhaps because I was younger, I was 14 and I was very much sheltered by my parents. Despite the things that I've seen, I feel like I'm more prepared to speak on these issues. It is not easy. I do have nightmares. I do have threats to, my family and my life. But I do not expect that community to ever do what I do.
14 տարեկան է, որ այդ ամեն ինչը տեղի ունեցավ, իհարկե ես պատասպարված եմ, այսպես ասած, իմ ծնողներով, բայց ես էլ ունեմ մղձավանջներ, ես էլ զգացել եմ այդ սարսափը եւ այդ սպառնալիքները իմ ընտանիքի եւ նկատմամբ, բայց ես ինձ պարտավորված զգացի խոսելու դրանից. But what I do expect is their children to document the things that happen to their families and perhaps be more engaged. Այն ինչ ես ակնկալում եմ, որ այդպիսի մարդկանց զավակները փաստաթղթավորեն այդ ամեն ինչը եւ ներկայացնեն բոլորին. And the work that Marina and Larissa were doing, the Marina especially documenting these stories is so instrumental, and I feel like, you know, the government of Armenia, the government of Artsakh is really the right tool to document what happened and then engaging that community, because Baku Armenians really are going to disappear with the second, third generation. Եվ այն ինչ անում են Տիկին Լարիսա Լավերդյանը եւ Մարինա Գրիգորյանը եւ հատկապես Մարինա Գրիգորյանը ավելի շատ, ու ինքը շեշտում է, ես մեղավոր չէ որ դա We are doing She came to us. I work so much in another. Ահա։ Նո իհարկե ընդգծեց Մարինա Գրիգորյանի դերը հատկապես փաստաթղթերի արխիվացման գործում, դա շատ դա դրանից է Տիկին Լավերդյան, մուտք եք լինում Facebook եւ դա շատ կարեւոր է, շատ կարեւոր գործիք է, որը Արցախի կառավարությունը, Արցախի եւ Հայաստանի կառավարությունները պետք է օգտագործեն այդ խնդիրը խնդրում ավելի մեծ ներգրավություն ապահովելու հարցում. But the real, you know, the response, it's always, you know, we survived, we're building our lives, we've moved on, we don't want to remember. Իհարկե իրական պատասխանը այն է, որ մենք այդ ամեն ինչի մեջով անցանք, գոյատևեցինք, մենք կառուցում ենք մեր կյանքը եւ մենք չենք ուզում հիշել այդ ամենը. But sometimes I get surprised. For example, there was a situation where Azerbaijan came to South Dakota to pass an anti-Armenian resolution. Բայց հաճախ sometimes you are surprised. Անակնկալի ես գալիս, երբ տեսնում ես, որ ադրբեջանական լոբին, ադրբեջանցիները եկել են եւ Դակոտայի նահանգում փորձում են հակահայկական բանաձև անցկացնել. So Armenian National Committee calls me in the middle of the night and says, "Do you have anyone in South Dakota that you know?" Եվ հայկական ազգային այդ կոմիտեն անգամ կանչեց ինձ եւ ասեց դու որևէ մեկին ճանաչում ես այդ նահանգում ով ունես այնտեղ. And we found 3 families of Baku Armenians in South Dakota, in the entire state. Եվ ամբողջ նահանգում 3 ընտանիք գտանք, խոսքը Բաքվից եւ ընդհանրապես Ադրբեջանից գաղթածների մասին է. The next day they went to the state legislature and stopped this resolution. Հաջորդ օրը նրանք գնացին այդ տեղական խորհրդարան եւ կանգնեցրեցին այդ հակահայկական բանաձևի So ընդունումը. they feel empowered, they feel like this is my new home and here they are coming again. Եվ նրանք մի տեսակ իրենց ուժեղացած են զգում եւ նաեւ զայրացած, որ սա իրենց նոր տունն է, բայց նրանք այդտեղ են եկել. So you know, it happens. It's just not in a large scale like the work that I'm doing. Sorry? So the Baku Armenians get engaged, but just not in a large. Okay. Proactive. Բաքվի փախստականները իհարկե սկսում են ներգրավված դառնալ այդ ամեն ինչում, բայց ոչ այդ մեծ չափերով. Եվ նախորդում ես մի բան էլ բաց թողեցի, որովհետև այ որ խոսում էր փաստաթղթավորման մասին, նաև այն իմաստով, որ ի վերջո այդ ընտանիքները, այդ համայնքը, այսպես կոչված, եթե դա համայնք ի վերջո անհայտանալու է, եւ շատ կարեւոր է, որպեսզի նրանց ընտանիքների հետ կապված պատմությունները փաստաթղթավորված լինեն, որոնք էական գործիք են հակաադրբեջանական այդ պրոպագանդայի դեմ պայքարելու համար. Yes. I was there, Yes. and Baku Armenian came to the Congress And they killed it. Նույն բանը տեղի ունեցավ Թենեսիի նահանգում, երբ Բաքվից հայ փախստականներ եկան եւ կրկին կանխարգելեցին հակաադրբեջանական բանաձևի ընդունումը. Tell me, except this insulting activities when
Baku Armenians really they felt themselves shocked to see they came to their new home. Except that you have some facts about threatening or something else. Most of the threatening to me is done online. Ես հարցվեցի թե արդյոք բացի այդ լեկտի գործելավոճից, երբ ըստեյության նույնիսկ հասնում են այնտեղ, որտեղ մեր Բաքվի հայերը իրենց երկրորդ տունն են կառուցել, արդյոք նաև այլ կարգի սպառնալիքներ են ստանում, ասում է, որ ես այդպիսի սպառնալիքներ ստանում եմ հիմնականում online, առցանց. They send disgusting things about, just things that I can't even repeat. Նրանք ինձ այնպեսի զզվելի նողկալի բաներ են ուղարկում, որոնք ես նույնիսկ կրկնել չեմ կարող. Sometimes they mask themselves as Armenians, trying to say I'm not a real Armenian, I don't speak the language, and so they're trying to create this like rift between me and Armenia. Եվ հաճախ նրանք հանդես են գալիս հայերի անվան տակ, նշելով թե իբրև հայերեն չեն խոսում, բայց իհարկե ամբողջ նպատակն է նա, որ ինձ այսպես սեփերեն պատուհան փակել։ Չեն կարող շնչել։ Դիքին լարիս շնչել չեն։ Որպեսզի այսպես ասած սեփերեն իմ եւ Հայաստանի միջև։ So at this point nothing has ever happened in person, but I'm not. Ես արմով իհարկե անձնական որևէ բան չի պատահել։ But I am extremely, and it's most of it is psychological, but I'm Ու always հիմնականում հոգեբանական է։ but I'm always aware of my surroundings when I'm outside of the United States. In the United States, I feel more safe. Համենայն դեպս ես Միացյալ Նահանգներում ինձ ապահով եմ զգում։ But I feel like if it's not the Azerbaijani government, it would be someone like Emil Safarov, who is brainwashed, and so you never know. Եվ եթե անգամ ես նույնիսկ դա չլինի այդ ամբողջ գործողությունների հետևում չլինի նույնիսկ ադրբեջանական կառավարությունը կարող է գտնվել ինչ-որ Ռամիլ Սաֆարով ուղեղները լվացված եւ գործել այնպես ինչպես գործել են այսինքն պրոպագանդայի զոհեր, քարոզչության զոհեր But most of it is very much psychological. Բայց հիմնականում այդ ճնշումները ավելի շատ հոգեբանական բնույթի են I have 2 children, so I'm very much aware of those types of things and Երկու երեխա ունեմ եւ շատ տեղյակ եմ այդ կարգի բաներից so little at a time, one day at a time. One day at a time. I don't have a strategy of how to do it. Ես այդպես շատ հստակ ինչ որ ստրատեգիա չունեմ այդ ամեն ինչի դեմ պայքարելու Շնորհակալություն տալի է։ Ես երևի հայերեն խոսեմ, որովհետև հասկանում եմ, որ մեր լսարանը շատ ավելի մեծ է, քան այս սենյակի մեջ եւ այն ինչ որ պետք է ասեմ, մեծի մասով Աննան տեղյակ է, այսինքն Անյայի համար չէ, որ ես հետո իրեն կպատմեմ։ Դրա համար շատ կարևոր է։ Նախ Աննայի ասածից խոսենք նրա մասին, որ 2 տարուց հետո լինելու է այդ գլոբալ ֆորումը, որը վերաբերում է about that global forum to be held in June. That was adopted 1 year before the Human Rights Convention. Why it was adopted 1 year before? We should clarify. Քան հիճակագիրը, որը ավելի մեղմ, ասենք թե դա ոչ թե պարտադիր բնույթ կրող փաստաթուղթ է։ Խոսքը նրա մասին է, որ ցանկացած մարդու իրավունքների վերաբերող փաստաթուղթ առ ոչինչ է, եթե անձը իր էությամբ, իր էթնիկ, կրոնական, մաշկի գույնով, իր բոլոր էությամբ, եթե ինքը չի պաշտպանված ամենակարևոր բաներով, դա կյանքի իրավունքը, դա չխոշտանգվելու եւ այդ թվում եւ հոգեբանական ճնշումների չենթարկելու եւ արժանապատիվ կյանք չունենալու։ Սա շատ բարձ է, բայց շատ քիչ են դրա մասին խոսում, անգամ մարդու իրավունքների, ասենք թե դասախոսությունների ժամանակ։ Այնինչ շատ կարևոր է տրամաբանությունը մարդու իրավունքների ամբողջ
կոնցեպտի, որը ընդունվել է։ Դա առաջինը, որ կցանկանայս է, եւ ինչքան էլ տարօրինակ է, այդ կոնվենցիան թեկուզ կոչվում է ցեղասպանության կանխարգելման եւ դրա համար պատժի եւ այլն։ Կանխարգելումը ամենաթույլ կողմն է այդ կոնվենցիայի։ Դա որպես խնդիր ընդունեք այդ բոլորը, ովքեր աշխատում եք եւ պետք է աշխատեք այդ ոլորտում։ Ամենաթույլ կողմը այդ կոնվենցիայի հենց կանխարգելումն է։ Հիմա տեսեք ինչի մասին պետք է խոսեմ։ Ես մարդու իրավունքների առաջին պաշտպան եմ եւ շատ ուրախ եմ, որ բազմաթիվ միջազգային իրավապաշտպան մարդու իրավունքների պաշտպանող կազմակերպություն անց են կացնում գրեթե բոլոր երկրներում մոնիտորինգ, թե ինչ վիճակում է գտնվում մարդու իրավունքները այս կամ այն երկրում եւ չկա մոնիտորինգ, թե արդյոք այս կամ այն երկիրը պատրաստվում է ցեղասպանության։ Մի հասարակ, որ երբ որ դուրս ես գալիս այդ այսպես ասած ստանդարտներից, դա պետք է զարմանք առաջացնի։ Չէ որ իմ ասացի ներքո շատ կարևոր է հենց այդ մոնիտորինգը։ Պատահական չի, որ ՄԱԿ-ը ունի արդեն հատուկ զեկուցող, հատուկ փորձագետ, հատուկ բարձրաստիճան պաշտոնատար անձ, որը հենց պետք է զբաղվի եւ զբաղվում են այդպիսի մոնիտորինգի չափանիշների մշակումով։ Տեսեք, արդյոք կարելի է համարել, որ Ադրբեջանում, որ ուղղակի մենք ասում ենք հայատյաց իր ձևով եւ ռասիստական իր էությամբ քաղաքականություն է վարում Ադրբեջանը։ Արդյոք դա բավարար է դրա մասին այդպես արտահայտվել։ Թե մենք պետք է հստակեցնենք, արդյոք այդ երկրում բոլոր այն առանձին վերցված դրվագները չեն խոսում նրա մասին, որ այդտեղ պատրաստ են եւս մեկ անգամ կրկնել ցեղասպանությունը կամ համաձայնվեմ Աննայի հետ որևէ այլ հանցագործություն, որը մտնում է ավելի ընդհանուր եզրույթի ներքո, այն է մարդկության դեմ հանցագործություններ։ Ամբողջովին դա քննարկելու, դա իրոք փորձագիտական շրջանակներում քննարկելու եւ ճիշտ ռազմավարություն եւ մարտավարություն ընտրելու խնդիր է։ Որևէ մեկը Բաքու, Սումգայիթ կամ այլուր չէին կասկածում, որ դա ցեղասպանություն է։ Նույն ձևի ինչպես չէին կասկածում 2016 թվականի ապրիլին, որ սա պատերազմ է։ Երբ որ մենք համեմատում ենք խոշոր պատերազմների հետ կամ խոշոր գործողությունների հետ, փոքր ինչ կարկամում են, ասում են, չէ, դա պատերազմ, գիտեք պատերազմը ոնց է, այն անձը, որը այստեղ վտանգի ներքո է եւ իրեն կրակում են, իրեն համար դա պատերազմ է։ Որևէ մեկը երկրորդ համաշխարհային պատերազմում չի տեսել են ամբողջ կրակի գիծը, ամբողջ ֆրոնտ, բացարձակ ամեն մեկը իր պատերազմը վարում է այն խրամատում, որտեղ նստած է։ Եվ այս առումով է, որ ես շատ կարևորում եմ Աննայի ասացի մեջ, ահա այդ գլոբալ ֆորումին նախապատրաստվելը։ 2 տարին դա շատ կարճ ժամանակ է։ Ինչու, որովհետև ես էլ եմ Բաքվից ծնունդ, ես գիտեմ ադրբեջանցիների նպատակասլացվածությունը, նպատակադրումը, խնդիրը դրվում է, խնդիրը պետք է լուծվի, վերջ։ Եվ դրա մեջ ընդգրկվում են բոլոր շերտերը։ Կան այնտեղ գրագետ եւ մարդիկ, ովքեր որ քննադատական վերաբերմունք ունեն այդ քաղաքի, իհարկե կան, բայց նրանք վախեցած են, նրանք պասիվ են, եւ ես պետք է ասեմ մի բանաձև, որը ես ամենտեղ կրկնում եմ։ Ադրբեջանում 70 տարի ինտեգրումից հետո հայերի, ադրբեջանցիների եւ այլ ազգերի բավական էր մի 2 օր, որ ցեղասպանական գործողություն տեղի ունենա Սումգայիթում։
Դրանից ես անում եմ հետևյալ եզրակացությունը։ Ադրբեջանում այսքան տարիների հայկական հայատյացության այդ քաղաքականությունից հետո ցանկացած պահին, երբ որ քաղաքական վերնախավը գտնի ճիշտ, միշտ կգտնվեն այն կրիտիկական զանգվածը, որը կսկսի կկրկնի Սումգայիթը։ Այսինքն, խնդիրը հայերի մասին չէ, Սումգայիթում հիմա հայ չկա։ Խնդիրը ընդհանուր առմամբ նրա մասին է, որ ցեղասպանությունը դա գործողություն չէ, դա քաղաքականություն է։ Եվ եթե մենք չկարողանանք եւս միանանք այդ մակի բոլոր այդ ջանքերին, մշակելու այն չափանիշները, որով մենք կարող ենք համեմատելով Թուրքիայի կամ ճանաչված ցեղասպանության հետ, որևէ ճանաչված ցեղասպանություն վերցնենք, որը արդեն անցել է դատարանով, որտեղ որ շատ լայնորեն ցույց են տալիս նախապատրաստական փուլում ինչ էր արվում, անմիջապես գործողությունների եւ գործողություններից հետո ինչ է գործողություններից ժամանակ եւ հետո արվում մերժումը սարսափելի է, բայց ցեղասպանությունը գործելու պահին սկսվում է այդ ցեղասպանությունը մերժելու գործընթացը։ Սումգայիթում սպանվածների արյունը լվացվում էր անմիջապես դրանից հետո։ Եվ դա հիմք է հետագայում ծառայում, որ չի եղել դա։ Կա արդյոք Հայաստանում շատ կոնկրետ խնդիրներ, որտեղ որ մենք կարող ենք ասել, այստեղ մենք ուղղակի պասիվությունը մեր գրեթե անհասկանալի է։ Օրինակ, Սումգայիթում պաշտոնական թիվ կա եւ ազգանուններ կան։ Նրանց ով սպանվել է, ինչ հողի վրա, Էլի դատարանը ամեն Մոսկվայի գոնե ասում է ազգային, կրոնական, ատելության հողի վրա։ Դա ի դեպ ցեղասպանության եզրույթի կարևորագույն մասն է, հոդված երրորդը, հետո գալիս է չորրորդը, դրա մասն է։ Հիմա Հայաստանում այդ ընտանիքները, ովքեր որ կամ կորցրել են իրենց անդամներին ընտանիքի կամ խոշտանգվել են, ինչպես Լյուդմիլան եւ այլն կան ազգանուններ գրված են, մենք չէ որ հաստատում ենք, արդյոք նրանք ունեն հատուկ սոցիալական պաշտպանվածություն Հայաստանում։ Ոչ, գիտեք, չունեն։ Հայաստանը նրանց ընկալում է ճիշտ այդպես, ինչպես սովետական միությունը, որը բնութագրել է Սումգայիթը ինչպես խուլիգանական գործողություններ մի խումբ մարդկանց կողմից։ Ազգամիջյան, բայց խուլիգանական, որովհետև սա է։ Արդյոք մենք չենք կարող այս 2 տարվա ընթացքում Հայաստանի իշխանություններին ցանկացած ձևով բերենք նրան, տեսեք, չեմ կոշտ խոսքեր չեմ սիրում ես, դա իմ առանձնահատկությունն է։ Հասկացնենք, որ չի կարելի այդպես վերաբերվել Միլքումովների ընտանիքին, Ավանասովների ընտանիքին։ Այդ մարդիկ մինչ այսօր այդ բոլորը գրում են հոգեբանական, ծանր ճնշման ներքո են, ոչ միայն տեղի ունեցածից, այլ այս վիճակից։ Ես իրենց հետ բոլոր այս տարիներին շփվում եմ, ինչպես հայերեն ասում են, գետինն եմ մտնում, որտեղ ամեն անգամ առանձին Տրդատով իշխան հերոս, որը պաշտպանել է Ռաֆիկի հետ միասին, Թովմասյանի հետ միասին, պաշտպանել են իրենց ընտանիքները, ամեն մեկը տվել է մի զոհ, բայց իրենք պաշտպանել են իրենց երեխաներին, նա սրտի պրոբլեմ ունի, հասկանալի է, չէ, որովհետև ինքը այդ ժամանակ մտել է ակտիվ գործողությունների մեջ իրեն ցանկացող սպանելու ցանկություն ունեցողների հետ։ Եվ 2 անգամ, 3 անգամ ինքը պետք է վիրահատություն աներ, դա ոնց ասեմ, անձնական նախաձեռնություններով, դիմելով, գումարներ այստեղից այնտեղից հավաքելով,
դա ծանրագույն գիտեք թանկարժեք բան է։ Չկան նրանք ցուցակում, որոնք մտնում են պետպատվերի մեջ։ Ես հասարակ բաներ եմ ասում, գիտեք։ Պետպատվերով իրենք չի մցված, որ Սումգայիթում տուժած կամ խոշտանգման եւ այլն զոհ դարած կամ կներեք վերապրած եւ այլն պետք է ունենա հատուկ կարգավիճակ։ Իրենց ներդրումները բանկային, իրենք չկան այն նախընտրելի առաջի ցուցակի մեջ, որոնց առաջնային են համարում նրանց գումարների այսպես կոչված կոմպենսացիա։ Ամենահասարակ բանն եմ ասում։ Եվ վերջապես Հայաստանը այն երկիրն է, որը ցանկացած այդ 24 ապրիլի կապակցությամբ փնտրում է վերջի մարդուն, որը մնացել է ողջ 15 թվականի գործողությունները։ Սիրելիներս, դուք ապրում եք շրջապատված ցեղասպանական գործողություն կամ մարդկության դեմ հանցագործություն վերապրած հազարավոր մարդկանց մեջ։ Որ մեկը դե դրանով զբաղվել, դա մեղադրանք չի, դա չիրազեկվածության, չիրազեկման արդյունք եք դուք պրոդուկտ եք այն քաղաքականության, որը վարվում է Հայաստանում, այս ամբողջ 30 կամ 28 տարիների ընթացքում, երբ որ խոսում են անցած իշխանությունների մասին, ինչի մասին ասես խոսում են։ Բացի դրանից, ինձ համար դա ամենամեծ, ոնց ասեմ ձեզ, ցավը ասեմ, թե ես չեմ հասկանում դա, ավելի լավ է ես այդպես ասում, չեմ հասկանում, արդյոք այս ամենը գիտեն միայն մի քանի հոգի կամ վերապրածները, ոչ, դա ամբողջովին սխալ քաղաքականություն է Հայաստանի կողմից վարվող, որը վերաբերվում է թե անցյալին, թե մեր ներկային, թե կներեք իմ աչքի լույս ապագային, ես ձեր մասին եմ մտածում, ապրեցինք մենք, արդյոք մերժումը, որը ընդունել է մի բոլորովին այլ ձև, այլ մասշտաբների Թուրքիայի կողմից եւ Ադրբեջանի, դուք չեք զգում ձեզ համար այդ սպառնալիքը։ Դուք գիտեք, թե Ադրբեջանում հերոսացումը հայ սպանողի դա վայրագություն է կամ ոչ, նրանց ես ադրբեջաներին տիրապետում եմ, նրանց բոլոր նյութերում հայի սպանությունը դա մարդկության փրկելու հավասարազոր գործողություն է, որովհետև հայերը ամբողջ մարդկության համար են վտանգ։ Դուք դրա մասին չգիտեք։ Դուք գիտեք, թե ոնց է որ չեն զարմանում, շատ հասարակ։ Այնտեղի լավ երեխա ծնված, որը չգիտի ոչ մի բան, նա մեծանում է դրա մեջ։ Ես պետք է զարմանամ հետո, որ բանաստեղծություն են գրում, որ պետք է հային սպանես հենց օրորոցում։ Ես չեմ զարմանում արդեն, որտեղ այդ երեխային այդպես են դաստիարակել, նա գազան չի, նա հրեշ չի, նա պրոդուկտ է, նույն ձևի, ինչպես ձեր չիրազեկվածությունը ձեզ դարձնում է խոցելի, նույն ձևի դաստիարակությունը Ադրբեջանում նրան պարտադրում է ձեզ խոցել։ Սա է, ես կրկնում եմ, քանի որ տարիներ շարունակ 88 թվականի մարտի 1-ից, երբ որ առաջի վերապրած այդ անձը, այդ հանցագործության վերապրած անձը հայտնվել է գրողների միության այդ շենքում, երբ որ Սամվել Շահմուրադյանը չէր հասկանում ինչ է խոսում այդ կինը, որովհետև նա խոսում էր կիսահայերեն, կիսաադրբեջաներեն, կիսաղարաբաղի, կիսաթուրքերեն, կիսարուսերեն եւ այլն, ես այդ օրվանից այդ մարդկանց հետ տարապում եմ, այդպես ասեմ ավելի լավ, որովհետև արածները, այն առանձին դեպքեր, թե օրենքներ, թե բան, դա առ ոչինչ է չարածների համեմատությամբ։ Արդյոք նոր սերունդը գիտի իր այդ պարտականության մասին։ Ոչ չգիտի։
Ինչու, որովհետև երբ որ հայերին ոչնչացրել են կամ ոչացրեցին, նրանք սկսեցին դուրս հանել հրեաներին, ռուսներին, վերջերս մի Facebook-յանի դեպ ուղղակի ինձ ուղարկել են, գրել է, որ ավելի քան 700,000 մարդ, ավելի քան կեսը բնակչության Ադրբեջանի այդ տարիներին դուրս է մղվել։ Մենք խոսում ենք միայն հայերի մասին, բայց իրականում հրեաները հայտնվեցին Իսրայելում մեծ մասը կամ Մոսկվայում, ռուսները գնացին, գիտեք, գլխապատար, որովհետև նրանք չէին սպասում դա, դրան չէին կարծում, որ հայերին հանդեպ այդ վերաբերմունքը կտարածվի եւ իրենց վրա։ Հիշեք, եթե դուք չեք պայքարում հանցագործության դեմ, առաջինը դուք հանցակից եք, երկրորդը դուք զոհ եք ապագա։ Այդ երկու բանը հիշեք եւ մենք խնդիր ունենք 2 տարի, ես շնորհակալ եմ իմ գոլեգա Սաֆարյանին, որը տեղին գտավ Աննային, որը կրկնում եմ վերապրածներից է, փնտրում եք ցեղասպանությունը կամ այդպիսի մարդկության դեմ հանցագործություն վերապրածին, գտել եք արդեն, եւ այդպիսիները կրկնում եմ հազարավորներ են, Բյուրեղավանում ապրում են նախկին այդ սումգայիցիները, գնացեք մի հատ տեսեք նրանց վիճակը, նրանք ով 5 տարեկան է եղել եւ տեսել է դա, նրանք ունեն, եթե չասեմ հոգեկան, ապա ծանրագույն հոգեբանական հետևանքներ, նրանք հիմա 36-37-ի մեջ են, եւ այդպիսիները կրկնում եմ հազարավոր են, ուղղակի սումգայիցիները ազգանուններով գիտենք, մենք ընդունել ենք իրենց անմիջապես դա զբաղվել, ես գտնում եմ, որ չկա այդպիսի ցեղասպանություն, որտեղ հայերը մեղավոր չեն, այդ 21-րդ դարում կամ 20, մենք պարտավոր ենք, ոչ թե զուտ մեզ համար, մեզ պաշտպանել, մենք պարտավոր ենք Ռուանդայում ցեղասպանությունը, որը 95 թվականին ա եղել, մենք պարտավոր ենք այդ կանխարգելման մեխանիզմների շուրջ այնքան բղավենք, այնքան աշխատենք, որ Ռուանդան տեղի չունենա, որ Մյանմայում այդ գործողությունները տեղի չունենան, որ եզիդների դեմ այդ գործողությունները չունենան։ Ձեզ ով է ասել, որ 21-րդ դարը դա ավելի ահեղ մարդկության դեմ հանցագործությունների դար չի։ Ձեզ ով է դա խապել։ Ես չունեմ այդ ոչ թե ես չունեմ որևէ մի հիմքեր, որ ասեմ, որ դա չի նախապատրաստվում հիմա։ 3 նյութը եղավ, չէ, Թուրքիայում ուղիղ եթերում 13 տարեկան հայ որդի թլպատել են, կներեք, եւ ստիպել են դա ինչ է ցեղասպանական այդ եզրույթի մեջ դա կա բռնի ձևով մեկ ազգային կամ կրոնական պատկանելու խմբից իրեն պարտադրել տեղափոխվել մյուսը պետք չի շատ ճիշտ է ասում Աննա որ ասում թիվը այստեղ կարևոր չի եւ այո հանցագործությունները մարդկության դեմ շատ ավելի դյուրին գործիք են կանխարգելման այդ մեխանիզմների, բայց դուք չեք կարող խոսել կանխարգելման, եթե չորակավորեք այն ինչ որ տեղի է ունեցել, համեմատական, կրկնում եմ, հայոց ցեղասպանության հետ համեմատեք ամենավերջում, համեմատեք այն ցեղասպանությունների հետ, որոնք ապացուցվել են միջազգային դատարաններով կամ տրիբունալներով։ Ուսումնասիրությունը դա պետք է լինի, ցեղասպանագիտությունը դա ինչ չի թե ում ինչպես են սպանել, որտեղ են թաղել։ Ցեղասպանությունը դա ցեղասպանության կանխարգելումն է։ Ես միայն այդպես եմ հասկանում ցեղասպանության նպատակը, ցեղասպանագիտության նպատակ։ Ուրիշ նպատակ պետք է չլինի։ Հո մենակ մենք չենք ուսումնասիրում ոսկորները հանենք ու տեսենք ով ինչպես է պարկած եւ ինչպես են սպանվել։ Դրա համար ես կարծում եմ, որ մեր չարածները այնքան շատ են, որ ես ներում չեմ գտնում նախկին իշխանությունների համար այդ հարցում։ Միակ բանը, որ տեղի ունեցել, ես միշտ ռիսկի տակ դնելով իմ դիմադիր, այո, կեցվածքս ասել եմ,
Փարքտիրոջը որ գոնե Սերժ Սարգսյանը այդքան խոսելուց հետո 2009 թվականին ստեղծեց այդ կենտրոնը, դա հասարակության հետ կապերի եւ տեղեկատվության կենտրոն ստեղծեց 2009 թվականին, ասма just before, հենց միջև 20-ամյակը Բաքվի ջարդերի ու մենք առաջի ֆիլմը հրաշքով ֆիլմել չէ դա, այո, վավերագրություն է։ Մենք դա արեցինք եւ այդ թվից հետո մինչև 2018 թվականի եւ հիմա 19 թվականում մարաղային էր նվիրված մի գործոց մենք վերջապես անդրադարձել ենք դրան տեղեկատվական քաղաքականության մեջ բայց մի մասով նյութերը պատրաստել են կայքերը կան գրքերը տպվել են տարածումը որպես այդպիսին շատ ավելի մեծ նշանակություն ունի քան զուտ այդ նյութը ունենալը եւ ահա այդ գործը եւս սպասում է կատարողներին կան գիտեք կիտված կան այդ նյութերը եւ այլն չէ տարածում է չէ կենտրոնը ինքը իր ուժերով ես կրկնում եմ դա մի կենտրոնի գործ չի ես այդ մեծ գործը եւ Արաս Աղաթելյանը ով ինչ ուզում է իրեն մասին ասի նա ճիշտ տեղում ճիշտ են մարդներ որը հայտնվել է եւ այդ գործը արվել է նոր իշխանությունների խնդիրը զրոյացնելը չէ ամենը այլեն հազվագյուտ դրական բաները գտնել եւ չջնջելը եւ դրան ավելի նոր թափ տալը նոր եւ պետական քաղաքականության ոչ միայն տեղեկատվական այլ ամբողջ քաղաքականության մեջ եւ մի նախադասություն միայն դա է ճանապարհը Արցախի անկախության ճանաչումը Շնորհակալություն Տիկին Ալավյան Խնդրեմ Արմեն Վարդանյան մեր փորձագետներից Ազգային համարտադրության հարցերական ինստիտուտի փորձագետ Այս տարվա հունվարին Վաշինգտոնում տեղի ունեցավ Աքրամ Այլստիի Քարի երազներ գրքի անգլերեն թարգմանության շնորհանդեսը երիտասարդ լսարանին ասեմ որ դա ադրբեջանցի գրող է որը որ պատմում է Բաքվի ջարդերի մասին 1979 թվականին եւ նրան Ադրբեջանում դավաճան ինչ ասել են Արդյոք դուք ներկա եք եղել այդ գրքի շնորհանդեսին եւ ինձ հետաքրքիր է ամերիկյան հասարակության տեղեկացվածությունը awareness to American society of this problem. Արդյոք տեղեկացված է ամերիկյան հասարակությունը այս ջարդերի մասին, ինչ եք անում դուք եւ հայերը այսօր։ Շնորհակալություն։ Thank you. The ones that are obviously the bodies of American both human rights and the Armenian activism, they are aware of his work and. Լոբիստական կազմակերպությունը հայկական եւ իրավապաշտպան իհարկե հիմնական մասը տեղյակ է նրա աշխատանքից The majority of Americans don't know where Azerbaijan is. Անգամ չգիտի թե որտեղ է Ադրբեջանը So they're not really aware of his work and the people that matter, they are aware that Azerbaijan has, if not the most corrupt, one of the most corrupt regimes. And so this is not a surprise to them that this occurred. Այն կարևոր մարդիկ, ովքեր գիտեն Ադրբեջանի կոռումպացվածության մասին, որպես ամենակոռումպացված երկրներից մեկը, իհարկե զարմացած չեն, թե ինչ է կատարվել նրա հետ. So to us he serves as an example of what we are facing and so I use Մեր համար նա իհարկե այն օրինակն է թե ինչի ենք մենք դիմակայում, այսինքն իր դեմքով իր օրինակով ինչի ենք դիմակայում մենք So in a way he supports my argument that talk is and negotiations and talk is really impossible when you are dealing with a neighbor like this.
Եվ ցույց է տալիս ու ավելի ուժեղացնում մեր այն արգումենտը, որ անդնար է ուղղակի բանակցել մեկի հետ, որը այդպես է պահում իրեն։ Yeah, you're welcome. Anna, hi. Some thoughts. Yes. At first, I wanted to thank you for your visit. Thank you. I want to know about your opinion about the relations not only between Armenian and Azerbaijan governments, but also people. And do you think that we need to start building dialogue between Armenian and Azerbaijan people and Living in different countries, in other countries. all over the world? Okay. And it was very difficult to imagine that dialogue, but do you think that only in that way we can settle our conflict in a peaceful way? Ինչպես եք վերաբերվում ադրբեջանցի եւ հայ ժողովրդների երկխոսությանը, խոսեցի կառավարությունների մասին, չեք կարծում, որ այնուամենայնիվ դա ուղին է հակամարտության կարգավորման գտնելու։ So just to start answering the question, I want to kind of give you a background that, you know, my Azerbaijani neighbors saved my family several times. Just ագդերացի պատասխանելով ագի դակ պահեմ, որ մեր ադրբեջանցի հարևանները քանի անգամ քանիցս փրկել են մեր կյանքը։ So the work that I do is really not focusing on Azerbaijani people as a whole, but the government. Աշխատանքը, որը ես անում եմ, իհարկե չի կենտրոնանում ադրբեջանցի ժողովրդի վրա, այլ ադրբեջանական պետության վրա։ And from my understanding, the people in, let's say, Russia have very good relations with Azerbaijani people on a personal level, so it's not really an issue of people not interacting. Եվ մի շարք երկրներում ինչպես օրինակ Ռուսաստանը, այնտեղ նորմալ հարաբերություններ ունեն երկու ազգերի ներկայացուցիչները։ But when you start talking about them living in Azerbaijan itself, and it's really difficult to get anybody to meet with an Armenian, let's say refugees meeting refugees, you know, it's dangerous for them to talk to each other. Նրանք ովքեր ապրում են Ադրբեջանում, իհարկե խնդիր է նրանց բերելը եւ հանդիպացնելը հայ փախստականների հետ, դա վտանգավոր է իրենց համար առաջ երթին։ The last chair of OSCE, Mr. Warlick, he and I had breakfast in Washington, D.C. a few years ago. Կայտալի առաջ ես նախաճաշ ունեցա, աշխատանքային նախաճաշ ունեցա Միացյալ Նահանգների համանախագահ Warlick-ի հետ Մինսկի խմբում։ He had a brilliant idea of sending me to Baku. Նա մի հրաշալի գաղափար ուներ ինձ ուղարկել Բաքու։ And I asked him for whether what is the first purpose. Եվ ես նրան հարցրեցի, ո՞րն է ձեր առաջնային նպատակը։ And he said that it would be interesting to have me dialogue with the refugees there. Ասաց, որ հրաշալի կլինի, եթե դու այնտեղ հանդիպես ադրբեջանցի փախստականների հետ եւ խոսես նրանց հետ։ So my first question to him was, one, will you guarantee my security and protection? Why you? Guarantee. Եվ ես բնականաբար նրան հարցրեցի, թե իսկ ո՞րն է ներուի անտամության երաշխիք այնտեղ։ And he said, I could never guarantee your protection. Նա անկեղծ պատասխանեց, ես երբեք չեմ կարող երաշխավորել ձեր անտամությունը։ And then I said, so in order for me to do this, and it will take a lot of thinking, but how does this help Armenia and Artsakh? Դա անելու համար իհարկե շատ բան կա մտածելու թե ինչպես անել, բայց ես չգիտեմ թե դա ինչպես կարող է օգնել Հայաստանին եւ Արցախին։ I was more open in having that dialogue be on a neutral soil like Tbilisi, let's say. Ես կարծում եմ ավելի բաց կլինեմ այդպիսի գաղափարների առաջ, եթե նման հանդիպումներ տեղի ունենան երրորդ երկրների տարածքում, ինչպես օրինակ Թբիլիսի։ And also organizations that are not just from Azerbaijan, but also opponents of the regime. Բայց նաև ոչ այն գազམ་ակերպությունների ներկայացուցիչների կամ բոց մարդկանց միջև, ովքեր ներողություն, այն գազམ་ակերպությունների, որոնք իշխանություններից ազատ են, իշխանությունների ենթակա չեն, ընդդիմություն են իշխանություն։ So as you can guess, it never happened. Ինչպես դու ինքնդ եք կռահում, դա երբեք չի պատահի։
And at the same time, I was actually interviewed for a project by Azerbaijani journalist who was jailed several times, 5 times by Aliyev regime. Երբ ես հաշտեցի տալիս մի լրագրողի, որ մի քանի անգամ բանտարկվել է Ալիևի վարչակարգի կողմից. So this is a person who understands the dictatorship of Aliyev. Դա մի մարդ է, որը շատ հրաշալի հասկանում էր Ալիևի բռնապետական regime. But in the same breath, he believes what he's saying, that Artsakh is really Azerbaijani territory. So Բայց ամենով հանդերձ նա գտնում է, որ Արցախը միևնույն է պատկանում է Ադրբեջանին, ադրբեջանական տարածք է. So the depth of brainwashing is just alarming to me. Եվ ուղեղների լվացման խորությունը, մասշտաբները իսկապես իմ համար անհանգստացնող են, հազանգող են. So it would really take a really brave individual that thinks outside of the box, and perhaps someone outside of Azerbaijan, to engage the opposition to speak to Armenian side. Այդուհանդերձ կարծում եմ իհարկե դժվար կլինի, բայց պետք է գտնել այն համարձակ մարդկանց Ադրբեջանում, Ադրբեջանից դուրս, որոնց կարելի է բերել երկխոսության դաշտ. So whether it's a writer, Կլինի դա գրող, or an activist, I mean, I haven't seen one yet. Sorry? I haven't seen. I don't know who that would be. Հա, ես չեմ տեսել, թե դրանք ովքեր կարող են լինել, չեմ տեսնում, թե դրանք ովքեր կարող են։ Yes. Yes, yeah, they will be jailed. Yeah. And I want to add some. Yes. Yeah. So I would like to ես ուզում եմ հիշեցնել բառացիորեն մայիսի 11-ին, ուրեմն այսպես կոչված Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ղեկավարի խոսքերը Տուրալ Գյանջալիև, որը ասաց, որ մենք պատրաստ ենք վերադառնալ Ղարաբաղ եւ ապրել այն հայերի հետ, որոնք ճանաչում են Ադրբեջանի ամբողջականությունը տարածքային եւ հարց է ցակում, իսկ մնացածներին նրանք ինչ են անելու, կոտորելու են, թե դուրս են հանելու այդ տարածքից, ինչ են, սա է իրենց դիրքորոշումը։ Ես չեմ հասկանում ինչպես կարելի է այս պայմաններում խոսել իրենց հետ, եթե նրանք որևէ այլ դիրքորոշում ոչ ուզում են լսել, ոչ ուզում են հասկանալ, նրանք փաստերին չեն տիրապետում, իսկ այն ինչ որ մենք իրենց ասում ենք, նրանք համարում են պրոպագանդա։ Ես ինքս մասնակցել եմ բազմաթիվ խաղաղասիրական ծրագրերում։ Այս խոսակցությունները նոր չի։ Ես որպես լրագրող մասնակցել եմ եւ 94-ից սկսած 99-ին ես եղել եմ Բաքվում, 2000 թվականին ես եղել եմ Բաքվում եւ Անկարայում եւ ամբողջ այդ խաղաղասիրական ծրագրերի ներքո Երբ որ եկավ իշխանության Իլխամ Ալիևը 2003 թվականին նա կանխեց բոլոր այդ ծրագրերը եւ հենց իրան գալուց հետո նա եկավ հոկտեմբերին 2003 թվի 2004 թվականի փետրվարի 19-ին Ռամիլ Սաֆարովը սպանեց Գուրգեն Մարգարյանին։ Այնպես որ այս peace building-ը դա նոր բան չի, բայց ինչ է դա բերել մեզ։ Մինչեւ հիմա, որ հիմա մենք հավատանք, որ նրանց հետ կարելի է խոսել եւ դա ինչ որ արդյունք կբերի։ Ես ճիշտն ասած Anna, are you over or you have something to add? Ահա։ Ահա։ Ես խոսեմ ճիշտն ասած այն լեզվով, որը հասկանալի է բոլորին, նաև Ստյոպայի գործը մի քիչ թեթևացնեմ, խոսեմ ռուսերեն, եթե կարելի է, որ Иванна հասկանում եւ բոլորը հասկանում են. Ну, так получилось, что я очень близко соприкоснулась с бакинскими армянами, которые проживают в США, потому что мы реализовывали 2 проекта в Соединенных Штатах и встречались как раз с бакинскими армянами. Прежде всего надо сказать, что проблема беженства, проблема беженцев изначально, с самого начала урегулирования Карабахского конфликта в рамках Минской группы, она была абсолютно асимметрична. То есть Азербайджан имеет 2 главных принципа. Здесь 20% территории оккупирована и 1 миллион беженцев. Это конвоймент 1 миллион 20%. То есть с самого начала вопрос беженцев для них был важнейшим.
ключевым. Они понимали, отлично понимали и политическую сторону этого вопроса, важность, и правовую сторону, и демографическую, и идеологическую, и все остальные. Наоборот, с армянской стороны все эти 27 лет уже идет урегулирование в рамках Минской группы. Армянская сторона ни разу не поднимала вопроса беженцев армянских. Я думаю, что эта позиция была изначально навязана армянской стороне. Почему, как, кто это сделал, это другой вопрос. Важно тут то, что изначально Армения на эту позицию согласилась. И все эти 27 лет, если говорят о правах беженцев, ну, в основном о праве на возвращение, имеют в виду только азербайджанских беженцев. Я несколько раз задавала этот вопрос министрам иностранных дел Армении, была такая возможность, спрашивая, почему армянские беженцы полностью, их права игнорированы в рамках переговорного процесса. Вы знаете, я не помню, что они ответили, потому что ответ их был настолько неопределенный и размытый, что невозможно было что-то понять. Но было ясно одно – это действительно так. Вопрос армянских беженцев не рассматривается. Теперь, когда говорят права беженцев, это не только право на возвращение, это целый комплекс прав, в который, в частности, можно включить и политические права, и имущественные права, и право на моральную компенсацию. И в этом контексте я думаю, что мы должны очень тесно сегодня работать именно с теми армянами из Азербайджана, которые проживают в Соединенных Штатах по нескольким причинам. В Армении осталось очень мало бакинских беженцев, сумгаитских. Потом они настолько забиты, у них очень тяжелая жизнь, масса социальных проблем. Что касается российских, армянских беженцев, которые проживают в России, у них тоже есть проблемы и имущественного характера, и они боятся, потому что очень многие из них живут в окружении азербайджанцев, и это государство, судя по всему, не может гарантировать им безопасность. Поэтому я считаю, что те порядка 55-60 тысяч армян из Азербайджана, которые проживают в Америке, они решили в основном за эти 25 лет свои социальные проблемы, за 29 уже. Они твердо стоят на ногах, они ощущают себя гражданами США, и, как выяснилось в ходе наших многочисленных встреч с ними, они уже готовы, очень многие, говорить о своих правах как беженцев из Азербайджана. Мы были в различных штатах, встречались с ними, записывали их воспоминания. Это все уже в книгах, в фильмах. Я очень жалею. Абсус չբերեցի այդ գրքերը երևի թե ձեզ օգտակար կլիներ։ Да, եւ նրանք բոլորը տալիս էին մեկ հարց. Ինչպես մենք կարող ենք պաշտպանել գոնե մեր Извините, как мы можем защитить хотя бы свои имущественные права, потому что вы знаете, что, в частности, бакинские армяне, они жили в центре Баку, у них были отличные дома в основном, они все очень хорошие были специалисты, хорошо жили, были обеспечены, и они все это потеряли буквально за, не знаю, несколько дней, за год, не знаю, за полтора и так далее. Теперь у многих из них сохранились документы. И это очень значимые документы. Я благодарна Ане, что она поднимает этот вопрос, что необходимо изучать этот сегмент армянского народа, который прошел через новейший этап геноцида. У этих людей сохранились воспоминания, и каждая их история, она уникальна. Мы узнавали такие подробности, о которых вообще даже не могли подозревать. Например, о том, что когда уже армян вывозили на паромах из Баку, вы знаете, что они, когда уже через неделю вошли в советские войска в январе 90-го года, через неделю только, когда в городе оставалось уже очень мало армян, вошли советские войска, и армян начали по морю на паромах вывозить. И выясняется, что с этих паромов ночью азербайджанский экипаж этого парома сбрасывал армян в море. И таким образом они убили еще десятки и сотни армян. Об этом мы не знали. Еще много подробностей, если вам интересно, можете зайти на сайт karabakh-records.info, там все наши книги, там фильмы наши и так далее, все это воспоминания, все эти документы выставлены. Что я хочу сказать? Крайне важно сегодня начинать процесс отстаивания, защиты прав армянских беженцев из Азербайджана.
В частности, может идти речь действительно об имущественных их правах, о моральной компенсации. Если сегодня потомки жертв геноцида армян в начале 20 века подают в судебные инстанции международные, отстаивая свои права и пытаясь доказать свое право на какое-то имущество и иные какие-то объекты, почему не могут этого делать бакинские армяне, сумгаитские армяне? Я думаю, что тут роль государства Армения должна быть очень большой, потому что эту работу нужно координировать. Надо привлечь очень опытных юристов, специалистов международного права, которые должны разработать концепцию, понять, какие у нас есть возможности в плане этого, в какие международные инстанции они могут обратиться, как граждане Армении или как граждане Соединенных Штатов или как граждане России, но как беженцы из Азербайджана. Эту работу необходимо начинать, и я думаю, что бакинские, многие армяне, судя по моим встречам, они к этому готовы. И вообще их потенциал надо очень активно использовать. Я хочу сказать, что недавно вышла вторая книга армянки, беженки из Баку, Лии Бабаян, которая тоже делится своими воспоминаниями. То есть постепенно идет вот этот процесс. Да, и самое интересное, что эти люди, которые в Баку, может быть, они не все ощущали себя армянами. Они даже не говорили на языке армянском, они в основном были русифицированы. Они, когда вот спаслись от погрома, они вдруг ощутили себя армянами. Они вспомнили рассказы своих бабушек, дедушек о геноциде. Они поняли, что с ними произошло то же самое. И сегодня очень многие из них воспитывают своих детей как армян. Так получилось, что я была там второй раз в апреле 2016-го, когда здесь началась война. Мы поехали 31 мая, 2 числа началась война в Арцахе. Вы бы видели, как они переживали за все, что происходит. То есть у нас есть этот потенциал. 2 апреля, да. У нас есть этот потенциал, и я считаю, что сегодня задача правительства Армении попытаться этот потенциал использовать во всех аспектах. Использовать, я говорю, может быть, немножко звучит так, это очень потребительски, но они сами к этому готовы, и это очень важный аргумент и фактор и в переговорном процессе, и вообще в вопросе урегулирования конфликта, вообще в вопросе будущего Арцаха, я считаю. Я хочу ответить на это важный вопрос, который нужен Армении, но почему-то все время, когда я с государством Армении об этом говорю, когда я государстве Арцаха об этом говорю, мне всегда ответ, почему бакинцы это не делают, а как мы это бакинцы могут все это сделать? Это огромный multi-million-dollar project. Это, и если Армения не... State politics, but not as an initiative of some. It's not a legal process; it's a political process. There's some another thing, and Azerbaijan show us as a sample. Right. And so ответ всегда у меня, может быть, это не надо, потому что Азербайджан на это ответит. А когда мы не делаем, не отвечают. Они все равно отвечают. И потом не сравнится вот вообще и в смысле количественном, и в смысле качественном, и вообще во всех смыслах нельзя сравнивать армянских и азербайджанских беженцев, потому что азербайджанские беженцы в основном покидали Армению достаточно благоприятных условиях, увозя с собой всю свою И получив 72 миллиона через Госфонд труда компенсации по зоне землетрясения. Я напомню, что в Ереване жило всего 6 тысяч азербайджанцев из 167. Остальные жили в регионах, и большая часть была в зоне землетрясения. Второе, они обменивали свои квартиры со многими бакинцами, сельские дома, причем некоторые из них с 2-3 бакинцами. Потом эти люди оказывались тут в ситуации такого юридического вообще коллапса, потому что уже там кто первый, кто смел, тот съел. И в этом смысле по проблеме беженцев. Мы беженцы используем как термин, да, ЕСВТ. Но есть еще и другой термин, да, forced displaced persons. Это насильственно перемещенные лица.
И везде, где можно, надо обязательно это говорить, что это не просто беженцы, потому что мы знаем, что сейчас актуализировалась, вернее, проблема беженцев и мигрантов, и может произойти какое-то такое вот смещение понятий или смешение понятий. На самом деле везде надо четко говорить, это не просто из чувства опасности, что может быть плохо, а уже в ситуации опасности. Не случайно все они были признаны беженцами as a refugee surplus. Но Азербайджан их считает, азербайджанских из Арцаха считает не беженцами, потому что они считают Арцах как государство. Internal displaced. Поэтому они не называют их беженцами, потому что они все еще из... Sure, but I speak about the Azerbaijan, Soviet Azerbaijan territory. It was the more than 250,000 persons. It's not so little figure. Yeah. Рубен. Спасибо, чтобы экономить время и не напрягать переводчиков, тоже буду говорить на русском. Непрофессионально. Хотя мне приятнее на армянском, но тем не менее. Несколько важных моментов, о чем мне бы хотелось сказать. Во-первых, то, что случилось с армянами Баку и Сумгайта, это, несомненно, это преступление против человечности, но здесь обращает внимание следующее. Все это имел политический контекст. Контекстом было требование армян, арцахских армян, требование отделиться от советского Азербайджана. В этот процесс, в этот политический процесс армяне Баку и армяне Сумгайта не были ни в коей мере вовлечены. То есть они вдруг оказались в положении заложников, и в отношении их была осуществлена попросту расправа. Это очень важный момент, который всегда в общественных дискуссиях почему-то уходит в тень. Второе. На всей территории бывшего советского Азербайджана единственным исключением является территория Арцаха, контролируемая армией обороны Арцаха, где этого вот не случилось. То есть о чем это говорит? Это говорит о том, что самым действенным методом предотвращения геноцида является вооруженное сопротивление. Против насилия должно быть противопоставлена оборона, вооруженная оборона. И армяне доказали это именно самым таким практическим образом, и это дошло как бы до адресата. Один важный момент. Очень много армянских граждан из советского Азербайджана переселились в Нагорный Карабах, и многие из них приняли самое активное участие в боевых действиях по самообороне. Посмотрите только список погибших в освобождении Шуши, там чуть ли не четверть, это уроженцы Баку. Да, четверть. Это тоже факт. О чем и сейчас, когда Азербайджан требует одного. То есть или вы, армяне, соглашаетесь на статус-кво антебеллум, или получаете еще одну войну. Ничего другого Азербайджан не предлагает. Что мы этому противопоставляем? Естественно, мы должны понимать, что Нагорно-Карабахский вопрос может быть решен тогда и только тогда, лишь после того, когда будет решен азербайджанский вопрос. В каком смысле? Европейский опыт примирения показывает, что примирение возможно лишь на общей ценностной основе. Да? Вот почему не примирялись больше века французы с немцами? Потому что не было общей ценности. То есть пока мы не договоримся, что такое хорошо и что такое плохо, причем
в нашем восприятии общем, чтобы это было одинаково, мы ни о чем не договоримся, в принципе. Сейчас то, что для нас непозволительно, то, что мы считаем преступлением против человечности, для Азербайджана это очень эффективная политика. Всего лишь. И они считают это морально оправданным. И я помню, что во время Апрельской войны те наши визави с азербайджанской стороны, которые принимали участие в разных миротворческих инициативах, хлопали в ладоши мужеству их мудрого главнокомандующего, давшего приказ на наступление на Арцах. Я это отлично помню. То есть приходит момент, когда милые кузнечики превращаются в страшную саранчу. И мы эту трансформацию должны понимать, что это происходит в течение считанных часов, дней. И потом мы встаем перед фактом. Мы этого допустить не должны и не должны терять чувство здравого смысла и здорового реализма. Вот о чем мне бы хотелось сказать. Спасибо за внимание. Շնորհակալություն, քանի որ Տիկին Անայի հետ մեր պայմանավորված ժամանակը մոտենում է ավարտին ու ես ենթադրում եմ, որ ինքը ունի այլ պարտավորություններ, ուզում եմ մեզ բոլորիս հիշեցնել մի բան։ Հայաստանի այս իշխանությունները Արցախի իրենց քաղաքականության կամ ստրատեգիայի հիմքում դրել են առնվազն 3 խնդիր՝ կոմունիկացիա, միջավայրի բարելավում, ստաբիլիզացում եւ երրորդը ոչ պակաս կարեւոր է հումանիտար ասպեկտը։ Եվ իսկապես երևի թե մենք շատ բացթողումներ ենք ունեցել հակամարտության հումանիտար ասպեկտը զարգացնելու առումով ու կարծում եմ այսօր ինչու էլ որ համաձայն լինենք միմյանց հետ, ինչու էլ որ համաձայն չլինենք, մի բանում հաստատապես համաձայն ենք, որ հակամարտության հումանիտար դեմք կարող ենք տալ, եթե այդ հակամարտության անմարդասիրական դեմքը ճանաչենք եւ կանխենք։ Ու այստեղ այս սեղանի շուրջ նստած էին մարդիկ, ովքեր սեփական հոգուկանչով, ինչպես Աննան ասեց, առավելապես սեփական մղումով, ինչ որ մի ժամանակ միգուցե պետական աջակցությամբ, ինչպես Տիկին Մարինան կամ Տիկին Ալավերդյանը, բայց բոլոր դեպքերում առաջին հերթին սեփական էնտուզիազմով փորձում են հանրությանը եւ Հայաստանի եւ միջազգային ներկայացնել հակամարտության եւ հումանիտար եւ անմարտկային հրեշավոր դեմքը եւ այս առումով ուզում հաջողություն մաղթել բոլորին, առաջին հերթին նաև Տիկին Աննային որպես մեր բանախոս, տեսեք քաղաքի ավագանու անդամ, բանկի փոխնախագահ, բացարձակապես որևէ կերպ չառնչվող այս ոլորտներին, բայց ճշմարտության եւ հակամարտության դեմքը ներկայացնում է բոլորին եւ առաջին հերթին դրսին, իսկապես մենք խնդիր ունենք մեր այս փակ ցիկլից դուրս գալու, փակ մեկուսացումից դուրս գալու եւ բերված օրինակները թե ինչպես մի քանի դեպքերում մի քանի ընտանիքի միջոցով ընդամենը Բաքվից փախստական կարողացել են կանխել հակահայկական բանաձևեր, սա իսկապես այդ մեծ պոտենցիալի, չօգտագործված պոտենցիալի մասին է հակամարտության կարգավորման հետ կապված։ Ես արդեն բացման խոսքում էլ ակնարկեցի, որ մեր նպատակն է ուղղակի հասկանալ ի վերջո մենք դա զսպելու ենք, տեսեք ես շատ սրտիս կպավ նաև Տիկին Տերկոթի այն մտադրությունը վճռական, որ պատրաստվում է այնուամենայնիվ միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների ներգրավվածությանը հասնել Արցախում, դա վերին աշճանի կարևոր է եւ նաեւ Ադրբեջանի մոնիտորինգի կամ ընդհանրապես հայատյացության ու քսենոֆոբիայի մոնիտորինգի խնդիրները, որոնք բարձրացրեցին մեր հարգարժան բանախոսները։ Շնորհակալ եմ այս գեղեցիկ զրույցի համար։ Ուզում եմ մեր երիտասարդներին ուղղակի կոչ անել, ակտիվորեն հետևել մեր հայրենակցուհիներին, 3 խիզախ հայրենակցուհիներին, որոնք նստած են, իսկ նրանք շատ են,
կամ շատանում են, հետևեք, զորակցեք նրանց, սովորեք նրանցից եւ չմոռանաք այս խնդրի մասին, որովհետեւ չեմ ասում պարտավոր ենք ապրել պատմությամբ, բայց պատմության մոռացությունը կարող է ուղղակի պատկերացնելի փորձանքների առջև կանգնեցնել մեզ բոլորիս։ Ռուբենը Մեհրաբյան իմ գործընկեր հիշեցրեց մեր որոշ խաղաշինարարական այսպես գործընկերների մասին Ադրբեջանից, իսկապես զավեշտալի էր տեսնել մարդիկ, որոնք մշտապես խաղաղությունից են խոսել, ծափահարում են ապրիլյան պատերազմ, ռազմական ագրեսիայի մի նոր փորձ, հարևաններին չեն ընտրում անշուշտ, բայց վատ հարևաններին զսպում են, վատ հարևաններին պահում են շրջանակների մեջ, վատ հարևաններին այո հիշեցնում են անմարտկային հակամարտության անմարտկային դեմքի մասին, որովհետև սա ես կարծում եմ գոնե նաև անկախ ամեն ինչից, անկախ մեր այդ նահատակված հայրենակիցների, եղբայրների եւ քույրերի շտակի հարգանքից, նաեւ այո Ադրբեջանին զսպելու մեծ քաղաքականության չափազանց կարևոր էլեմենտը եւ ես ուզում եմ որ դուք որպես երիտասարդ հետազոտողներ այս խնդիրների մասին գրեք, խոսեք, սկսեք մասնագիտանալ եւ նպաստել ձեր չափով Արցախի հակամարտության եւ անկախության ճանաչմանը։ Շնորհակալ եմ բոլորիդ, շնորհակալություն առաջին լրատվականին մեր քննարկման համար, ինձ ներողություն հայտնում եմ բոլորիդ ներողություն, որովհետեւ ոչ թե նրա համար, որ ես անգլերեն չէի կարողանում թարգմանել երբեմն, այլ պարզապես սինխրոն թարգմանություն դա շատ սպეციფიկ հիշողություն է պահանջում, ես երբեմն մոռանում եմ եւ նաեւ մեր թարգմանչի, որ ավելի շատ գրավոր տեքստերի հետ է աշխատում, մենք հաճախ մոռանում էինք սկզբում ասվածը, հուսով եմ ամենակարևորը միմյանց հասկանալի եղանք եւ սիրելի Աննա, հաջողություն ձեզ ձեր շատ բարդ բազմազբաղ գրաֆիկում այդ մեծ աշխատանքի համար ավանդական, այսպես մեր շահերի պաշտպանությունը կարծեք թե հովհարի նման բացվում է եւ ցեղասպանությունից զատ կա նաեւ Բաքու, Սումգայիթ եւ այլ հայկական պագրոմներ այդ ձայները իսկապես պակասում էին ոչ թե նրա համար որ մենք մեր ցավից անդադ խոսենք այլ որ այդ ցավը մեզ ստիպելու է նաև բերել անվտանգության այնպիսի երաշխիքներ Արցախի ու նրա բնակչության համար, որտեղ նրանք իսկապես իրենց գարանտիաների տակ են զգալու, այլ ոչ առանց գարանտիաների, ինչպես պարոն Որլիկներ առաջարկում։ Շնորհակալություն բոլորիդ։